Բարև ձեզ, ես Էլեն Փաթյանն եմ 6 տարեկան։ Լինում է, չի լինում, մի ծիտիկ է լինում։ Այդ ծտի ոտը փուշ է մտել, դես է թրչում, դեն է թրչում, տեսնում է մի հատ պարավ կնիկա, պետ է մանգալ, թոնի իր վարի, հաս թղի, ասում է, նանի ջան, նանի, ոտից փուշ ժհանի, թոնի իր դվարի, ես էլ գնամ, քուրու ջան եմ, գլուխը սպահեմ, գնում է, գնում, փոշմանում է, հետ է գալի։ Ասում եմ փուշը տուր, թե չէ դես կթրչեմ, դեն կթրչեմ, լոշիկդ կառնեմ, դուրս կթրչեմ։ Տատը լոշ տալիս է, գնում է։ Գնում է, գնում, տեսնում է մի հատ հովիվ կա։ Այդ հովիվը կա թախում, առանց լոշի, առանց հացի։ Ասում է, հովիվ ախպեր, կատն ինչու ես անհաց, ան լոշ ուտում, անես լոշը պրթիր ու կել, ես է գնամ, կուրու ջան եմ, գլուխը սպահեմ, գնում է, գնում, մեկ էլ հետ է գալի, ասում եմ փուշը, իմ լոշը տուր, թե չէ դես կթրչեմ, դեն կթրչեմ, գառդ կառնեմ, դուրս կթրչեմ, գառը վերցնում է ու գնում է, գնում է, գնում, տեսնում է մի հատ քեֆ են անում, ար մսաց ու չունեն, ասում է, դուրը բացում է, ասում է, ինչ եք մոլորվել, ես գարը անեք, մորդ եք ու կերեք, ես էլ գնամ, քուրու ջան եմ, գլուխը սպահեմ, գնում է, գնում, փոշմանում է, հետ է գալի, ասում է, իմ գարը տուր, թե չէ դես կթրչեմ, դեն կթրչեմ, հարսը կառնեմ, դուրս կթրչեմ, հարսին վերցնում է, թրչում է, գնում է, գնում, տեսնում է մի հատ աշուղ կա, այդ աշուղը սազով նվակում է, ասում է, աշուղ ախպեր, ինչ ես մենակ-մենակ նստել, անես, հարսը պահիք մոտ, ես էլ գնապ, քուրու ջան եմ, գլուխը սպահեմ, գնում է, գնում, փոշմանում է, հետ է գալի, ասում է, աշուղ ախպեր, իմ հարսը տուր ինձ, թե չէ դես կթրչեմ, դեն կթրչեմ, սազը կառնեմ, դուրս կթրչեմ, սազը վերցնում է, գնում է, գնում է, գնում, ծառի մոտ նստում է ու նվակում է, ծնգլը մնգլ, լոշիկ տվի, գարնուկ տվի, հարցի կարա, հարցիկ տվի, սազի կարա, ծնգլը մնգլ, ու սազը ընկնում է կոտրում։